Արգելի հայրենակիցներ, աշխարհը փոթորկվել է, որովհետև մենք կանգնած ենք նոր Կարիբյան ճգնաժամի պես մի ճգնաժամի առաջ, մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի և մեր բարեկամ Արևմուտքի միջև լարվածությունը հասել է գագաթնակետին, և այդ ամենը չի կարող մեզ վրա ուղղակի և անուղղակի ազդեցություն չթողնել։ Իմ մտավախությունն այն է, որ այս փոթորիկը, որ բարձրացել է աշխարհում, տեղի է ունենում այն ժամանակահատվածում, երբ Հայաստանի նավը ղեկավարում է մի իշխանություն, որը նախորդող ժամանակահատվածում, երբ կորոնավիրուսային փոթորիկ էր աշխարհում, Արցախի պետականության նավը ենթարկեց վթարի։ Հիմա մենք մի նոր գործընթացի առաջ ենք կանգնած, հայ-թուրքական պրոցեսի, և դրա հետ կապված հնչում է հարցադրում, թե արդյոք մենք կողմ ենք, թե դեմ ենք առանց նախապայմանների հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը։ Նկատեմ, որ այս հարցադրումը իր մեջ փոքրիկ խորամանկություն է պարունակում, այս հարցադրումը կտրված է ենթատեքստից և այն ժամանակահատվածից, որի մեջ մենք գտնվում ենք։ Եթե զուտ ֆորմալիստական առումով և այլ հավասար պայմաններում հարց տրվի, դուք կողմ եք առանց նախապայմանների հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը, ապա բնական է պատասխանը լինելու է այո, որովհետև ցանկացած ողջամիտ և ռացիոնալ մարդ, հատկապես քաղաքական մարդու մասին է խոսքը, չի կարող դեմ լինել հարևան պետության հետ առանց նախապայմանների հարաբերությունների կարգավորմանը։ Բայց խնդիրն այն է, որ այս հարցադրման մեջ և այս պրոցեսի մեջ կա մի մեծ բայց, և այդ բայցի բացահայտումն է կարևոր, որպեսզի մենք հասկանանք, ինչի հետ գործ ունենք, ինչ կարող է տեղի ունենալ և ինչպիսի արդյունքներ են լինելու։ Այդ հարցի պատասխանը շատ պարզ ձևով կարելի է տալ, օգտվելով դեռևս հին Հունաստանում ձևավորված, փիլիսոփայական դպրոցում ձևավորված մեթոդաբանական մոտեցումների վրա, գնահատել պատճառահետևանքային կապը, ինդուկցիան, դեդուկցիան, համատական վերլուծությունը, տարածության ու ժամանակի մեջ գնահատելը հարցի։ Եթե մարդուն, օրինակ, հարց տաս, դու կողմ ես ջուր խմելուն, դա վերացական հարց է, որովհետև պետք է կոնկրետ պայտ ասես այդ հարցը, եթե ծարավ է, ասելու է այո, եթե ծարավ չէ, ասելու է ոչ, իսկ ընդհանրապես ասելու է այո։ Եթե ձմռանը մարդուն ասում են վերարկու կհակնես, ասում է այո։ Եթե ընդհանրապես պետք է հարցնի երբ, եթե ամռանը ասես 40 աստիճան շոգին, կասի ոչ։ Հիմա այս իշխանությունները հարց են տալիս, ասում են, ինչ վատ բան կա, Թուրքիան ասում է, մենք կողմ ենք առանց նախապայմանների հարաբերությունների կարգավորմանը, Հայաստանը ասում է, մենք կողմ ենք առանց նախապայմանների հարաբերությունների կարգավորմանը, դե հիմա դուք էլ ասեք, դուք կողմ եք, թե ոչ։ Ուրեմն, ենթադրվում է, որ այդ հարցադրումից հետո, եթե դու ասում ես այո, իշխանությունը ասում է, դե մենք էլ ենք կողմ, և այդ դեպքում վրա են հասնում երկու այն մոգական նախադասությունները, որ իշխանական քարոզչամեքենան օգտագործում է։ Ասում է, դե եթե դուք էլ եք կողմ, ուրեմն օգնեք թող աշխատեն, կամ թողեք թող աշխատեն։ Իսկ եթե ասում ես ոչ, ասում են, Ժողովուրդ ջան, դե տեսեք ինչ հետադիմական, ոչ կոնստրուկտիվ քաղաքական ուժ է, ամբողջ աշխարհը ասում է գնացեք հարաբերությունների կարգավորմանը, ընդդիմությունը ասում է ոչ, ընդվերում շատ լավ հասկանալով, որ այոն ունի միջազգային լեգիտիմություն։
Ուրեմն պատասխանը դրա այն մեծ բայցի մեջ է, որի մասին ես նշեցի։ Հետևաբար, հայ-թուրքական հարաբերությունները առանց նախապայմանների կարգավորելուն մենք կողմ ենք, բայց հարց է առաջանում, արդյոք Թուրքիան է կողմ այդ առանց նախապայմանների բանաձևին, եթե հայտարարել է պաշտոնապես զուտ ձևականորեն ընդունում ենք, որ փաստորեն իրենք են կողմ, եւ երկրորդ հարցադրումը, որը շատ ավելի կարևոր է, արդյոք այդ նախապայմանները արդեն իսկ մեծ մասամբ, խոսքս թուրքական նախապայմանների մասին է, արդեն իսկ մեծ մասամբ բավարարված չեն։ Այստեղ է թաքնված շան գլուխը, եւ մենք պետք է մեր հասարակության համար բացահայտենք, թե այդ ինչպես է լինում, որ Թուրքիան, որը 44-օրյա պատերազմի ժամանակ բայրակթարներ բերեց մեր ժողովրդի գլխին, նպաստեց նրան, որ մենք ունեցանք ցավալի կորուստներ, հիմա կարծես թե բարյացակամ է դարձել։ Հարց առաջին, Թուրքիան սիրով է լցվել հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Կարծում եմ ոչ, բայց այդ ոչը ոչ թե ես ասում եմ նրա համար, որ պատմականորեն, ավանդականորեն ընդունված է, որ թուրքը մնում է թուրք եւ այլն եւ այլն, այլ ես այդ ոչը ասում եմ ելնելով այն հանգամանքից, որ 44-օրյա պատերազմից հետո Էրդողանը եւ Ալիևը Շուշիում, հայկական Շուշիում կնքել են ուղն ու ծուծով հակահայկական հռչակագիր։ Նրանք, ովքեր ծանոթ չեն այդ հռչակագրին, ես պետք է ասեմ, որ դա Հայաստանի Հանրապետության դեմ եւ հայ ժողովրդի դեմ ուղված հռչակագիր է եւ դա պետական քաղաքականությունն է։ Ես նաեւ լսում եմ թուրք պաշտոնյաներին, որոնցից առաջինին, այսինքն իրենց պետության ղեկավարին հանդիպում, ղեկավարից հանդիպում խնդրեց Նիկոլ Փաշինյանը եւ մերժվեց։ Փաշինյանին ուղարկեցին Ադրբեջան, ասացին, եթե Ադրբեջանը օքե է, մենք էլ կարող ենք հարաբերություն հաստատել, եթե ոչ, ուրեմն ոչ, թուրքական նախապայմանները հայտնի են։ Ինչ էինք ասում մենք, երբ որ ասում էինք առանց նախապայմանների։ Մենք ասում ենք, որ ցեղասպանության ճանաչման հարցը պետք է մնա մեր օրակարգում, ի դեպ դա նաև մեր սահմանադրության պահանջը, որովհետև անկախության հռչակագրում դա նշված է եւ դա սահմանադրության մաս է կազմում։ Մենք ասում ենք պետք է հետապնդենք այդ հարցը, Արցախի անկախության եւ հետագայում նաեւ վերամիավորման հարցը նույնպես Հայաստանի Գերագույն Խորհրդում ընդունված եւ հետագայում անկախության հռչակագրի մեջ հայտնված դրույթ է։ Եվ մենք չենք կարող դրանից հրաժարվել։ Թուրքիան ասում էր, որ այդ նախապայմաններից պետք է հրաժարվել։ Մենք ասում ենք, որ կարող ենք այդ հարցերը միջպետական հարաբերություններում քննարկել, բայց հրաժարվել դրանից մենք չենք կարող եւ չենք ուզում։ Մյուս նախապայմանը, որը ամենակարևորներից էր իմ կարծիքով, դա հայ-թուրքական հարաբերությունների տարանջատումն էր հայ-ադրբեջանական հարաբերություններից, այլ կերպ ասած Արցախի հարցից, այսինքն Թուրքիան չպետք է քիթը մտցներ այդ դաշտում։ Սա էր մեր մտածումը, որ նախապայման չկա։ Թուրքիայի նախապայմանները ճիշտ հակառակն էին։ Հիշեցնեմ, որ 93 թվականի Քարվաճարի ազատագրման ռազմագործողությունից հետո էր, որ նրանք փակեցին սահմանը եւ բնականաբար դրանով էին պայմանավորում հետագայում հարաբերությունների կարգավորումը։ Հիմա հարց. Թուրքական նախապայմանները բավարարված են։ Քարվաճարի առումով, այո, գումարած բոնուսները իրենց, որովհետև ոչ միայն ազատագրված տարածքներն են ստացել, այլ Շուշին ու Հադրութը։ Հայոց ցեղասպանության հարցով մեծ հաշվով դեֆակտո բավարարված է, որովհետև պետական քաղաքականություն մենք չենք տեսնում այդ ուղությամբ։ Բավարարված է նաև Թուրքիայի այն նախապայմանը, որ Ադրբեջանը պետք է սինխրոնացված մասնակցի հայ-թուրքական պրոցեսին, եւ ըստ էության մնացել է միայն մեկ հարց, որը նախկինում այդ նախապայմանների մեջ չկար, դա Զանգեզուրի միջանցք կոչվածի հարցն է, եւ Թուրքիան ասում է, այո, նախապայման չունեմ, արդեն եկեք այդ թեմայով բանակցենք։ Հիմա մենք ինչ պատասխանենք, ասենք, այո, կողմ ենք այդպիսի հարաբերություններին։ Ուրեմն մենք մեր մոտեցումն ունենք, որ եթե Թուրքիան
նախապայմաններով է խոսում մեզ հետ, մենք դեմ ենք այդպիսի հարաբերության կարգավորմանը, որովհետև կողմ ենք առանց նախապայմանների։ Իսկ եթե մենք մեր նախապայմանները չունենք, ըստ որի Թուրքիան պետք է հրաժարվի, ես ավարտում եմ, հրաժարվի այդ նախապայմաններից եւ հայ-ադրբեջանական հարաբերություններից տարանջատվի, ապա խնդրեմ, նստենք, քննարկենք, հաստատենք դիվանագիտական հարաբերություններ, հաստատենք միջպետական հարաբերություններ եւ բոլոր հարցերի փաթեթը քննարկենք միջպետական հարաբերությունների տիրույթում եւ ամփոփելով ուրեմն կողմին եւ դեմին, ես բացահայտեցի, որ մենք այդ հարցի պատասխանը պետք է տանք հետեւյալ կոնտեքստում։ Մենք կողմ ենք հայ-թուրքական հարաբերությունների հաստատմանը առանց նախապայմանների, բայց դեմ ենք, երբ որ Թուրքիան իր նախապայմաններն է առաջ քաշում եւ ստանում, դեմ ենք, որ թուրքական հայ-թուրքական պրոցեսը շահկապվի Արցախի հարցի հետ։ Սա է մեր պատասխանը, ես այս թեմային նորից եմ անդրադառնալու, ելի այլ առիթով պաշտոնական տեսակետը կներկայացնեմ բոլոր հարցերի վերաբերյալ եւ որոնք են լինելու մեր մտածումները, եւ կուզենայի, որ իշխանությունն էլ իր տեսակետները ներկայացներ այս հարցով եւ նշեր, թե որոնք են այն կարմիր գծերը, որը ինքը թույլ չի տալու անցնի, արդյոք անկախության հռչակագրի բոլոր դրույթները պաշտպանվելու են հայ-թուրքական հարաբերությունների ժամանակ, եւ մենք կոնկրետ ինչ արդյունքներ, ակնկալիքներ ունենք այդ պրոցեսին։ Ես կոչ կանեմ, որպեսզի մենք մտնենք բովանդակային քննարկման դաշտ եւ բոլորս հասկանանք, թե ուր ենք տանում Հայաստանի Հանրապետության նավը այս փոթորկոտ ժամանակահատվածում։ Պարոն Թևանյան, ես ձեզ չընդհատեցի, չնայած թեմայից դուրս եք խոսում, ուղղակի իրապես վերջապես բովանդակային քննարկում տեղի ունեցավ այս հարցի շուրջ եւ չէի ուզում ընդհատել, ու նաեւ կարծում եմ ըստ էության այստեղ մեծ տարաձայնություններ չկան, որտեղ դուք ըստ էության ասում եք, որ այո, կողմ եք առանց նախապայմանների, բայց առանց նախապայմանների, այո, իհարկե, եթե առանց նախապայմանների, ուրեմն առանց նախապայմանների, ներողություն, դե հետո, բայց եթե առանց նախապայմանների, ուրեմն Թուրքիան իր նախապայմաններով չէ, խնդրում եմ տերես մի խոսեք, բայց արձանագրեցինք, որ Հայաստան խմբակցությունը նույնպես կողմ է առանց նախապայմանների հարաբերությունների կարգավորմանը։ Հարգելի գործընկերներ, ես գիտեմ, որ հիմա կարող է մեծ գայթակություն լինել այս թեման շարունակել, բայց այդպես եթե շարունակվի, մենք ազգային ժողովում անընդհատ այդ թեմայից կխոսանք։ Ես առաջարկում եմ բոլոր խմբակցությունների ներկայացուցիչներին մնալ օրակարգի շրջանակներում, առիթներ կլինեն վստահաբար։ Չէ, նկատում եմ այս հարցի շրջանակներում, թե չի օրվա մեջ միշտ էլ լինում է, էլի։ Բայց կկրկնում եմ, իրոք անկեղծորեն շնորհակալ եմ ձեզ ձեր բովանդակային ելույթի համար, իրոք գնահատում եմ ես դա։ Գեղամանուկյանը հանում է ելույթը, Վլադիմիր Վարդանյան, համեցեք։